Ծնվել եմ Տաջիկստանում, 6 տարեկանից ապրում եմ Հայաստանում, տատիկիս մոտ, հայրիկս ա բերել, որպեսզի տատիկիս խնամեմ։ Դակումենտները ծնդական ունեցել եմ, հետո բերել եմ, բայց բանստի կորել ա, չեն ծնդականս կորել ա, մնացել եմ առանց դակումենտ։ Առանց դակումենտ մարդ ոնց ու յապրած ջա չապրած էլի, ոչ մի բան, չես ոք մարդ է, որ ոչ մի բանի չես կարամ օգտվես, առաջի խնդիրեն է, որ քո երեխեքի չես կարամ, 150 գույնա ճանաչ չես, երկրորդ էլ չկա համիր, նես պայմաններ չկոս առանց դակումենտ ինչ որ կարելա մի հատ հարց ուզեմ, ինչ անեմ, լրիվ դակումենտով ա, ինչ էլ անեմ։